կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագիրը ինքը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից, 6 կազմակերպություններ են կոնսորցիում of Shail այդ ծրագիրը, առաջատար է լավբաների հայկական ասոցիացիան, որը ես ներկայացնում եմ, 5 plus 4 նաև կազմակերպություններ տեղական հայկական կազմակերպություններ են եւ մի գործընկեր Չեխիայից է, Չեխիայի ուրեմն Agora Central Europe կազմակերպությունն է։ Ծրագրի նպատակը դա կառուցողական երկխոսության հաստատումն է քաղաքասարակության եւ պետության քաղաքասարակության համայնքի միջեւ եւ մի քանի կոմպոնենտներից է բաղկացած լինելու ծրագիրը։ Հիմա մենք իրականացնում ենք առաջի կոմպոնենտը, այսինքն հանդիպում ենք քաղաքասարակության դերակատարների հետ, առաջատար ՀԿ-ների կոալիցիաների հետ եւ ուրեմն վերենք անում խնդիրներ եւ դեպ շնորհակալ ենք, որ դուք լրացրել եք, հա, կոալիցիայից հարցաթերթիկը։ Իրականացնում ենք ֆոկուս խմբեր, այսինքն քարտեզագրում ենք պրոբլեմատիկան, դաշտը, բացի դրանից շուտով գործարկելու ենք նաև Երևանում եւ 4 մարզերում ինկուբատորներ հասարակական կազմակերպությունների համար, զուգահեռաբար նաև բուհերից մեկում, որը որ շահի մրցույթով ինկուբատորը դա մի քանի գործառույթ է իրականացնելու, տրամադրվելու են, հա, այն կազմակերպությունների, որ դրանք անհրաժեշտություն ունեն, տարածք, ասենք տեխնիկական միջոցներ, ինտերնետ համակարգիչներ, կազմակերպվելու են վեբինարներ Երևանի եւ Չեխիայի փորձագետների հետ, առանցքային դերակատարների հետ, պարբերաբար կազմակերպվելու են հանդիպումներ, այցելություններ, պետական մարմիններ, հանդիպումներ բացասիճան պաշտոնատար անձանց հետ եւ այլ։ Բնույթը այսպեսին է մոտավորապես լինելու։ Բացի դրանից մոտ 100 հասարակական կազմակերպությունների համար բուհերից մեկում, որը շահելու է իրականացնել ուսուցում 5-օրյա, հենց այդ քաղաքականությունների մշակման, պետական մարմինների հետ համագործակցության, կոալիցիաների ձևավորման վերաբերյալ, եւ մենք ունենք նաեւ մեծ գրանտային բաղադրիչ, ենթադրամաշնորներ ենք տալու հասարակական կազմակերպություններին եւ կոալիցիաներին, հավանաբար մյուս տարվանից սկսած երամիա է ծրագիրը, հայտարարությունը բնականաբար լինելու եւ ան կազմակերպությունները, որոնք անցել են այդ ուսուցումները, կարողանան 24, եթե ճիշտ եմ հիշում, գրանտ է դրամ, ենթագրանտ է տրամադրվելու միջև 10,000 եվրո գում չափով։